Կշարունակենք մեր լրատվությունը։ Լոխի ԱՐԱՔՍԻ ՊՈՒԼՂՈՒՐՃԵԱՆ ընկերաբժշկական կեդրոնը իր տարբեր բաժանմունքներով անքննադելի ծառայություններ կմատուցի հայորցիներու և առանց խտրության տարբեր քաղաքացիներու օրական տրությամբ իր թռները բաց պահելով բոլորին դիմաց։ Այսօր կեսօրվան ժամը 12-ին առողջապահության նախարար Համաջավատ Խալիֆեի հովանավորությամբ դե ունեցավ ֆիզիոթերապիայի նոր բաժանմունքին բացման հանդիսությունը, որ նաև առիթ մի եղավ հանրության ներկայացնելու հիվանդադար նոր գարկը և բժշկական նոր սարքերը։ Այս առիթով մեր ստուդիոները ներս այժմ գհյուր ընկալենք կեդրոնի տնօրենուի Դիգին Սոսի Սաղարյանը, որպեսզի իմանանք ՊՈՒԼՂՈՒՐՃԵԱՆ կեդրոնի գործունեության կապված որոշ մանրամասնություններու։ Դիգին Սոսի, բարև ձեզ։ Նախ առաջին հերթին խոսինք այսօրվա հանդիսության մասին, ինչ ունի կսելիք մեր ակնթիներուն։ Ինչպես հիշեցիք, այսօրվա մեր ձեռնարկը դեղի ունեցավ առողջապահության նախարար բարոն Ալի Հասան Խալիլի ներկայացուցիչի ներկայության, ներկայացուցիչներ դոկտոր Ասադ Խուրին, ուրեմն իրականության մեջ 4 տարբեր ծրագիրներու իրագործումներ, որ այսօր հավաքաբար ասենք բացումը տեղի ունեցավ։ Առաջին հերթին մարսումի բաժանմունքի բացումը կատարվեցավ ներկայությամբ Փարերարուի օրորդ ԱՐԱՔՍԻ Թերջանյանի, որ իր ծնողներուն դերև դիգին Դիքրան և Արդեմ Թերջանյաներու հիշադակին նվիրված էր այս մարսումի բաժանմունքի հիմնադրությունը։ Նաև բաժանմունքի համար հատուկ ինքնաշարժմը ֆինանսավորվեցավ դարձյալ օրորդ ԱՐԱՔՍԻ Թերջանյանի կողմէ և պաշտոնական բացումը տեղի ունեցավ։ Ուրեմն մարսումի բաժանմունքի կողքին նաև նվերը ստացան հիվանդադար գարկմը դերև դիգին Ժորժ և Ռիտա Փուչիկյաններու նվիրատվությամբ։ Երկրորդ հարկի վրա մեր արդեն իսկ գործող բժշկական բաժանմունքը, ուր օրական 100-ը ավելի հիվանդներ կթարմանվին 35 տարբեր մասնակցություններով մեր բժիշկներու գործակցությամբ, նաև վերանորոգված այդ բաժանմունքի բացումը կատարվեցավ։ Բաժանմունքի ասենք ֆինանսավորումը ստանցնեց Լոխի Կայանե մասնաճյուղի վարչությունը։ Երրորդ հարկի վրա նաև դեղի ունեցավ Դարալուզարանի արդիական գազմածիմը բացումը ներկայությամբ ավստրալիո տեսվան բարոն Լեքս Բարտլիմի, որ ամբողջությամբ հոգած բաժանմունքի ասենք նոր գործիքով օժդելու ձախսերը։ Սույն ծեռնարկին ներկային 3 համայնքապետերը, քաղաքապետեր, պաշտոնական անձնավորություններ, ինչպեսի նաև բարոն Ալի Հասան Խալիլ նախարար, առողջապահության նախարարի ներկայացուցիչը դոկտոր Ասհադ Խուրի ներկայությամբ։ Այո, իսկ ԲԱԺԱՆՄՈՒՆՔՆԵՐՈՒ կեդրոնը դինիսոսի ինչպիսի օժանդակություններ կմատուցեք քաղաքացիներուն ընդհանուր առմամբ։ Իրականության մեջ մարսումի բաժանմունքը, որ այսօր բացումը տեղի ունեցավ, 10-րդ բաժանմունքը եղավ ընկերաբժշկական կեդրոնի, ամեն տեսակի առողջապահական, ընկերային և նախազգուշական ծրագիրներ կմատուցի ընկերաբժշկական կեդրոնը, օրական 225 անհատներ միջին հաշվով կներկայանան Օգնության Խաչի ԲԱԼՂՈՒՐՃԵԱՆ կեդրոն և կստանան անհրաժեշտ սպասարկությունները։ Անշուշտ մեր ընկերային ծառայողները միշտ ներկայ են, անհրաժեշտ հավելյալ օժանդակություններ տալու հատուկ գարիկավորներու կրասենյակ է, ունինք նաև նախզգուշական բաժանմունքը, որ դասախոսական շարքեր կազմակերպէ, և Օգնության Խաչի հիմնական նպատակներէն մեկը ադէ, որ գանխարգիլենք հիվանդությունները և ապահովենք առողջ գենցա անհատին, որպեսզի գարենա իր կյանքը լավապես ապրիլ և վայելել կյանքի բարիքները։ Անշուշտ գուզեի հիշել նաև, որ ընկերային ծառայության նախզգուշական բաժանմունքի մարսումի բժշկական բաժանմունքի կողքին նաև ունինք թեղերու բաժանմունքը և ամբողջական գազմածներով օժտված է մեր շողանկարումի բաժանմունքը, ուր կգտնվի մամոգրաֆիի, պանորամիկի, էկոգրաֆիի և շողանկարումի բոլոր գազմածները։ Ունինք նաև 4 բաժանմունքներ բաղկացած Ադամ Նապուժարյանը, 4 տարբեր յունիտներ ունինք, և որուն վրա մեր մասնակետ Ադամ Նապուժները կգործեն և կծառայեն հանրության։ Այո,
գնալ ալգանու խերագավի խոսի նոր ծրակիրներու մասին, բայց աչոք ունիք նոր ծրակիրներ։ Իրականության մեջ մեր բոլոր ծրակիրները գուկա մեր քաղաքի բանջիկներ են։ Այո։ Եվ հետս հետ գավելցնենք, գկադարենք անհրաժեշտ ուսումնասիրությունները եւ ուսումնասիրությունները ցույց կտան գարիքները եւ համապատասխան թիմումներ կներկայացնենք միջազգային գազմագերությունները, անհատ բարերարները, դեսպանադուները եւ ամեն անգամ ալ մեր այդ ուսումնասիրությունը իհայտ եկած գարիքները գրնանք ապահովել եւ բաժանմունքները ալավելի զարգացնել։ Այսինքն մոդիկ աբակային գա, որ մոդիկ աբակայի պետք է ասել, որ ունինք գարկ մծրակիրներ, գայնդագավին վերջնական իրենց ունին մեջը չէ, այլ արիթով գանտրատարնանք անոնց մարամասություններուն։ Մեր ամենեն նոր ծրակիրներ են մեկը գրնանք ասել, որ վարգավորումն է, ամբես ինչպես որ առողջապահության նախարարությունը վարգավորեց ասենք լիպանանի մեջ կորձո հիվանդանոցները եւ որոշ միջազգային չափանիշներու համապատասխան պետք է լար իրենց գործունեությունը, որբեսի արժանանային այդ միջազգային վարգավորման ասենք արժե չափերուն, հիմա նաեւ նախարարությունը որոշած է ընկերապաշխական կետրոններու վարգավորումը կատարել եւ մենք պետք է ասել, որ այնպես ինչպես որ այնք առողջապահության նախարարության կարևորագույն թարմանադուներու ցանցին մեջ, այդ իսկ պատճառով մենք նաև հրավիրված էինք այս բոլոր ասենք աշխատանքներու մարամասնությունները իմանալու, դեղեկացուցին մեզի, որ հարաճիկա հանքրվանին, ասենքն շուտով պիտի ներգայանան եւ այդ վարգավորման համար անհրաժեշտ ծուցմունքներ մենի դան մեզի, որպեսի գարենանք անոր արժանանալ։ Անշուշտ ինքզինքը հարկող ոյև է հաստատություն, մնայուն թրությամբ, իր ծնունդեն եւ այնքան ադեմ, որ գործե եւ քոյություն ունի, ինքզինքը հարկող հաստատությունը միշտ ալ ինքզինքը բարելավելու այդ ընթացքի մեջ է, վարգավորումը նաեւ միջազգային չափանիշներով մեզի ալավելի լավ բիդի օգնի, որ գարենանք ավելի բարելավվի։ ԱՐԱՔՍԻ բուլղուրջեան կեդրոնի դնորենուի դիգին սոսիսարիա, շնորհակալություն ցեզի։ Շնորհակալություն ցեզի։